Ապրող հայեր, մարդիկ, ովքեր հայրենիք են ժամանել բացառապես ընտրություններին մասնակցելու համար, ովքեր եկել են հատուկ ուղղորդմամբ, կազմակերպչական նախաձեռնություններով, տարբեր խմբավորումներով, խնդրում եմ, գիտակցեք, որ ընտրախցիկի հետևում ձեզ ոչ ոք չի կարող վերահսկել։ Քվեարկեք բացառապես ձեր խղճով, անգամ կարող եք չքվեարկել։ Ոչ ոք չի կարող իմանալ, թե ինչ է կատարվել քվեախցիկի հետևում։ Ավելին, եթե դուք որևէ կերպ փորձ անեք հանրայնացնելու, ցույց տալու, լուսանկարահանելու ձեր քվեարկությունը, քրեորեն պատժելի արարք եք իրականացնում։ Այսինքն՝ դուք կարող եք դրա դիմաց բանտարկվել։ Եվ երկրորդ, խնդրում եմ պարզապես, թողեք մարդիկ, ովքեր առօրյա տարբերակով բախվում են երկրի դժվարություններին, խնդիրներին, ովքեր հարկ են վճարում այստեղ, իրենք, մենք որոշենք, թե ինչպիսի երկրում ենք ուզում ապրել։ Անկախ նրանից, թե դուք ում օգտին եք քվեարկում, սա ամենամեծ անարդարությունն է լինելու ձեր հարազատների, ձեր բարեկամների, ձեր ընտանիքի հանդեպ, ովքեր ապրում են հայրենիքում։